Ադրբեջանական զինծառայողների կողմից Սոտք և Կուտ գյուղերի հարևանությամբ իրենց վրանների մոտից հրդեհներ գցելու դիտավորությունների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը պաշտոնապես հերթական հաղորդումը կուղարկի միջազգային կառույցներին, Հայաստանի Հանրապետության պետական մարմիններին ու քաղաքացիական հասարակության կազմակերպություններին։ Եղարքունիքի մարզի Սոտք գյուղի ուղղությամբ հրդեհները մարվել են, իսկ Կուտի հարևանությամբ հրդեհները չեն մարել ու տարածվել են եղանակային պայմաններ ների պատճառով։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն օգոստոսի 30-ից 31-ը աշխատանքային այցով կլինի Ռուսաստանի Դաշնությունում։ Արարատ Միրզոյանը կհանդիպի Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ, որին կհաջորդի մամուլի ասուլիսը։ Այցի շրջանակներում նախատեսված է նաև հանդիպում ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի հետ։ Հայաստանի ազգային հավաքականը մեկնել է Սկոպիե, որտեղ կկայանա FIFA-ի աշխարհի առաջնության 2022 որակավորման խմբային փուլի 4-րդ մրցափուլի Հյուսիսային Մակեդոնիա-Հայաստան հանդիպումը։ Հայաստանի հավաքականի մի քանի ֆուտբոլիստներ, այդ թվում Հենրիխ Մխիթարյանը, ազգային թիմին կմիանան Սկոպիեում։ Հայաստանում հաստատվել են կորոնավիրուսով վարակման 275 մահվան 7 նոր դեպքեր, առողջացել է 373 քաղաքացի։ Մեկ օրում կատարվել է 4671 թեստավորում, որի ընդհանուր թիվն այս պահին 1,534,770 է։ COVID-19-ի դեմ պատվաստումների մեկնարկից ի վեր օգոստոսի 29-ի դրությամբ Հայաստանում կատարվել է 275,138 պատվաստում, որից առաջին դեղաչափը ստացել են 176,552, իսկ երկրորդ տեղաչափը 98,586 քաղաքացի։ Արտակ Բեգլարյանն ընդունել է Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանին և փոխնախարար Ռուբեն Սարգսյանին։ Հանդիպանը քննարկվել են հետպատերազմյան շրջանում Արցախի վերականգնման ու սոցիալական ոլորտում լայնածավալ համագործակցությանն առնչվող օրակարգային ու հեռանկարային մի շարք հարցեր։ Արտակ Բեգլարյանը կարևորել է ձեռնարկատիրական գործունեության և նախաձեռնողականության խթանումը, ինչպես նաև սոցիալական ձեռնարկատիրության մշակույթի ներդրումն Արցախում։ Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նիստի ժամանակ հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանը հայտնել է, որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը և Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը կհրավիրվեն ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի հանձնաժողով, կքննարկվեն ոլորտի առաջնահերթություններն ու հետագա համագործակցության հարցերը։ Վերաքնիչ քրեական դատարանում Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Խոչարյանի պաշտպան Հովհաննես Խոդոյանը միջնորդել է վերացնել նախագահի նկատմամբ ընտրված խափանման միջոց գրավը կամ նվազեցնել դրա չափը։ Նախորդ տարվա հունիսին դատավոր Արսեն Նիկողոսյանի որոշմամբ Ռոբերտ Խոչարյանն ազատ էր արձակվել 2 միլիարդ դրամ գրավի դիմաց, որի չափն աննախադեպ է Հայաստանի համար։ Միջնորդության քննությունը կշարունակվի հաջորդ դատական նիստին, որը տեղի կունենա սեպտեմբերի 15-ին։ Ազատության հրապարակի հարակից գոտու վերականգնման և բարեկարգման համար Երևանի քաղաքապետարանը հայտարարել է լանդշաֆտային ճարտարապետության և դիզայնի բաց մրցույթ։ Ինչպես հայտնում է Երևանի քաղաքապետարանը, նախագիծն ընդգրկում է Մաշտոցի և Սայաթ-Նովայի պողոտաներով, Թումանյան և Տերյան փողոցներով պարփակված հատվածը, այդ թվում Կարապի լիճը։ Հեղինակները նոր լուծումներ պետք է առաջարկեն առաջին հերթին օպերայի շենքի հարակից Ազատության հրապարակի ծածկաշերտի համար։ Մրցութային պահանջներից է նաև ճանաչապատ ծածկույթի ավելացումը, հետիոտների, այդ թվում հենաշարժողական խնդիրներ ունեցող անձանց համար հարմարավետ ճեմուղիների և անցուղիների ապահովումը, արտաքին լուսավորության արդիականացումը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն ուղերձ է հղել Բեռնի անհետացումների միջազգային օրվա կապակցությամբ ֆորում բարձրաձայնել է Ադրբեջանում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց իրավունքների վերականգնման խնդիրը։ Հետևելով օրվա խորհրդին նախարարը կոչ է արել մեր միջազգային գործընկերներին և իրավապաշտպան կառույցներին ակտիվացնել միջազգային ճնշումը Ադրբեջանի իշխանությունների վրա, պահանջելով հարգել միջազգային մարդասիրական իրավունքի նորմերն ու անհապաղ ազատ արձակել Ադրբեջանում ապօրինաբար և անմարդկային պայմաններում պահվող հայ ռազմագերիներին և քաղաքացիական անձանց։
Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Շուշի կատարած այցելության ժամանակ հայտարարել է, որ հետպատերազմյան շրջանը եւ միջազգային ուժերի գործողությունները վկայում են, որ Արցախյան հակամարտությունը երբեք չէր լուծվի բանակցությունների միջոցով։ Ալիևն իր խոսքում եւս մեկ անգամ հաստատել է, որ Արցախի դեմ պատերազմը հենց Բաքուն է սկսել, նշելով, որ բազմիցս հայտարարվել է, որ եթե հարցը խաղաղ լուծում չստանա, Ադրբեջանը ռազմական ճանապարհով կվերականգնի իր տարածքային ամբողջականությունը։